ID բանկի սիրելի ավանդույթը՝ հաճախորդների շնորհակալության օրն արդեն մարզերի մասնաճյուղեր է հասնում։ Առաջինը Արմավիրն է։ Այսօրվա անձրևը ինձ թվում էր պիտի փչացնի իմ օրը, բայց իրականում ID-ում մի քանի գործ ունեի կարգավորելու ու եկա այստեղ։ Այս աժիոտաժը իրականում ինձ շատ ուրախացրեց, բարձրացրեց իմ տրամադրությունը ու ասեմ, որ շատ մտերմացնող մթնոլորտ էր։ Ու այսօր տուն եմ վերադառնում 2000 ID coin-ով։ ID coin-ների հաջողության անիվ, հյուրասիրություններ և ուրախ ստիկերներ։ Արդեն մեկ տարի առանց օրացուցային հատուկ օրվա ID բանկի թիմը շնորհակալության օր է նշում իր բոլոր հաճախորդների համար։ Բանկային գործերով մասնաճյուղ մուտք գործելն այդպես վերածվում է փոքրիկ տոնի։ Վերջին 1-2 տարում բավականին մասնաճյուղեր ենք բացել նաև մարզերում, ինչով ուզում ենք շեշտել մեր ֆիզիկական ներկայությունը մեր հաճախորդի կողքին, և հուսով եմ, որ նաև հարմարավետություն ենք պարգևել մեր հաճախորդներին սպասարկվելու առումով ավելի մոտ մասնաճյուղերում։ Այսօր, այո, շնորհակալության օրը մեզ բերել է մեր Արմավիրի մարզ, Էջմիածին մասնաճյուղ։ Էջմիածին մասնաճյուղում շատ հաճախորդներ են սպասարկվում։ Սպասարկվում են հաճախորդներ ոչ միայն Էջմիածին քաղաքից, այլ նաև հարակից համայնքներից։ Եվ բանկի ամբողջ անձնակազմը միշտ անում է հնարավոր ամեն բան հաճախորդների համար ամենաորակյալ և ամենամատչելի սպասարկումը ապահովելու համար։ Այսօր շատ ուրախ ենք, որ հաճախորդներին շնորհակալության օրը եկել է Էջմիածին մասնաճյուղ։ Առիթը բաց չենք թողնում ստեղծելու նման միջավայր, նման նախաձեռնություններով շեշտելու մեր հաճախորդի կարևորությունը, մեր երախտագիտությունը ևս մեկ անգամ։ Շնորհակալ ենք այսօր և միշտ մեզ հետ լինելու համար։ Լինելով Հայաստանի ամենաթվային բանկերից մեկը, ID բանկը շարունակում է ամրապնդել նաև բանկ-հաճախորդ անմիջական կապը։ Դե իսկ շնորհակալության օրը լավագույն ձևաչափերից մեկն է ևս մեկ անգամ շեշտելու հաճախորդների հանդեպ ուշադրությունն ու երախտագիտությունը։ QR-ը կսկանավորեք և կկարողանաք ձեր ID coin-երից օգտագործել։ Շնորհակալ եմ։ Շատ հաճելի է, շատ ապրեք, շնորհակալ եմ։ ID բանկն ուրախությամբ խոստանում է, որ տարվա ընթացքում շնորհակալության օրը շրջելու է Երևանով և Հայաստանի տարբեր մարզերով։